գրակել են հանրապետություն կուսակցության ավակհանու անդամի վրա ինչն է եղել պատճառը մանրամասն է Shamshian.com-ը գրել է, որ 3 մարտի 20-ին կրակոցներ են հնչել Լոռու մարզում։ Ժամը 23:15-ի սահմաններում Վանաձոր բժշկական կենտրոն վնասվածքով մի քաղաքացի է տեղափոխվել Վերջինես Լոռու մարզի Լորուտ գյուղի բնակիչ 25-ամյա Էդգար Մելիքսեթյանն է։ Ոստիկանները ձern արելով անջաժեշտ օպերատիվ հետախուզական եւ քնչական միջոցառումներ ապարձել են, որ նույն օրը ժամը 19:30-ի սահմաններում գյուղում վիճաբանություն է տեղի ունեցել։ Մելիքսեթյանի եւ 19-ամյա Նաիդ ի միջև որին ավելի ուշ խառնվել է 19-ամյա տղայի հայրը 43-ամյա Վիգեն Մաթեվոսյանը ով գյուղում հայտնի է Պոշոլանց Վիգեն Մականվամբ ինչից հետո վրեժխնդիր լինելու նպատակով գյուղամիջում դեռևս չparzված հrazenից Վիգեն Մաթեվոսյանը կրակել է Էմելիքսեթյանի վրա այս պիսով armlur.com-ի նորման դրամասներ են հայտնի դարձել միջադեպից մասնավորապես գրակոցից վիրավորված Էդգար Մելիքսեթյանը լորու մարզի թումանյան խոշորացված համայնքի հանրապետություն կուսակցության ավականու անդամ է armlur.com հասարակությունների համաձայն 19 հունվարի Մաթեոսյանի հետ վիճաբանել է թղթախաղի ժամանակ իսկ բուն վեճը ցայքերը լիցքավորման սարքի հետ կապված հարցի շուրջ, որից հետո վիճաբանությանը միացել է 19 հունվարի տղայ հայրը եւ հնչել են կրակոցները։ Կարքին մկոն մերժել է Հայկ Մարությունյանի առաջարկը։ Դեռևս օրեր առաջ համացանցում տեղեկություն հայտնվեց այն մասին, որ Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը կարծես վերադառնում է իր նախկին աշխատանքին դերասանությանը, ëntvorum ըստ մեդիա նյուզի տեղեկությունների Հայկ Մարությանը ավելի վաղ առաջարկել է երբեմն իր գործընկերոջը Մկրտի Ճարզումանյանին միասին ելույթ ունենալ բեմադրվող sitcom-ում, սակայն ցանկին մկոն մերժել է Հայկ Մարությանին միտա թվում էր թե հայկ մարությանի եւ մկրտիջ արզումանյանի հարաբերությունները կարգավորվել էին հավանաբար այդ պես էր տվում նաեւ հայկ մարությանին ով առաջարկել է կարքին մկոին նորից համագործակցել բայց ariiտես որ ոչ ժողովրդի մեծ սերն ու հարգանքով այելող մկրտիջ արզումանյանն ամեներբ խուսափում է հայկ մարությանի հետ առընչվելուց